Թեղուտ փակբաժնետիրական ընկերությանը գրություն էր ներկայացվել համահայկական բնապահպանական ճակատի անունից, ընկերությանը պատկանող տարածքներում 15 հոգու համար ճանաչողական շրջայց կազմակերպելու խնդրանքով։ Պատասխան գրությամբ Թեղուտ ընկերությունն առաջարկել էր շրջայցին իրականացնել հունիսի 14-ին, ներկայացնելով այն պայմանները, որ անհրաժեշտ են շրջայցի պատշաճ կազմակերպման համար։ Հունիսի 14-ին առավոտյան 10-ին շրջայցի մասնակիցներն արդեն ընկերության տարածքում էին։ Այդպիսի շրջայցերի համար ընկերությունում գործող կարգին համապատասխան նրանք նախ անցան անվտանգության հրահանգավորում, ապա ընկերության փոխադրամիջոցներով շրջեցին լեռնահանքային ծրագրի իրականացման տարածքում, այցելելով ապագա արտադրահամալիրի բոլոր հիմնական ուղակներ։ Առաջին կանգառը կառուցվող կոչանքային տնտեսության տարածքում էր։ Կոչանբարը բնապահպանական անվտանգության տեսանկյունից ամենամանրակրկիտ միջոցառումներ ենթադրող կառույցներից մեկն է, և այսօր այստեղ ամրագրված լուծումները մենք ձեզ հետ միասին աշխատում ենք անել այնպես, որ լինի լավագույնիս չշեղվող։ Որևէ մեկը չի կարող ասել, թե ուրախ է այս անտարհատման համար։ Որևէ մեկը նման բան չի կարող ասել, բայց երբ զգացմունքները չենք թողնում գերիշխող լինեն, բանականությամբ ենք գնահատում, այո, այս անտարհատումը արդարացված է։ Արդարացված է այն տնտեսական ծրագրի իրականացման անհրաժեշտությամբ, հանուն որի այդ հատումներն արվում են։ Պատասխանելով մասնակիցների հարցերին, Վահրամ Ավակյանը նշեց, որ ընկերությունը 1000-ից ավելի աշխատող ունի մոտ 180 000 դրամ միջին աշխատավարձով։ Հանքավայրի պաշարների ընդհանուր քանակը ըստ ԽՍՀՄ պաշարների պետական հանձնաժողովի գնահատականի կազմում է ավելի քան 450 միլիոն տոննա հանքաքար, որում պարունակվում է 1.6 միլիոն տոննա պղինձ և 99 000 տոննա մոլիբդեն։ Աշխատանքային նախագծի համաձայն հանքավայրից տարեկան արդյունահանվելու է 7 միլիոն տոննա հանքաքար։ Արդյունահանման ծրագրային ցուցանիշներին ընկերությունը կհասնի մոտ 1 տարի հետո։ Կանխատեսվում է, որ ծրագրի իրականացման արդյունքում Հայաստանից արտահանման ծավալը կավելանա մոտ 200 միլիոն ԱՄՆ դոլարով, ինչը հաշվի առնելով մեր երկրի արտաքին առևտրային հաշվեկշռի առկա վիճակը, էական խթան կդառնա տնտեսական զարգացման համար։ Շրջայցի հաջորդ կանգառը հարստացուցիչ ֆաբրիկայի շինարական աշխատանքների վայրում էր, որտեղից շրջայցի մասնակիցներն ուղևորվեցին բացահանքի տարածք, դիտեցին մակաբացման աշխատանքների ընթացքը։ Յուրաքանչյուր տեղամասում մասնակիցներին պարզաբանվում էր նախատեսվող տվյալ արտադրական օբյեկտի նպատակային նշանակությունը։ Գործառնության սկզբունքները տեղեկացվում էր, թե աշխատանքներն այդ պահին որփուլում են, պատասխանում էր նրանց հարցերին։ Շրջայցի մասնակիցները նաև հանդիպեցին կոնկրետ տեղամասերում կատարվող աշխատանքների ներգրավված մարդկանց հետ։ Լեռնային ինժեներ Հրանտ Հակոբյանը արցախյան ազատամարտի մասնակից է։ Լեռնահանքային ոլորտում 30 տարվա աշխատանքային փորձ ունի։ Նա Վարդենիսից է եկել այստեղ աշխատելու և համոզված է, որ Թեղուտ ընկերության շնորհիվ մարդիկ կարողանում են իրենց ընտանիքների կարիքները հոգալ, չլքելով հայրենիքը։ Դո մտածեմ պետության բարեկեցության մասին, որ պետությունը հզոր է իր բնակիչներով։ Եթե ոչ մեկ չունենաք այսօր աշխատատեղեր, մեր ժողովուրդը մեկնում են արդյոք, եթե իրանց ուզածը է դա, վերեթող Հայաստանի սահմանները բան անեն, ժողովրդին ուսես միանգամից դեմներ տան, դուս անեն Հայաստանից, Հայաստանի տան ուրիշների։ Չէ որ ես պետության համար կարամ ասեմ Մոնտեին, Վազգենին, որ սաղ հետ անձամ ճանաչել եմ, սաղ հետ թուրքի դեմ դուս եմ եկե, ամեն մեկին անգիր գիտեմ, անգիր ճանաչում եմ։ Հավերժեն լավ տղերքին, որ գնացին ես հողը ջրի համար, ես պետականության համար։ Շրջայցի կանգառներից մեկն էլ նագիտական ուսումնասիրությունների արդյունքում հայտնաբերված 13-րդ տարի հնձանի հարակից տարածքում էր։ Ընկերությունում հավաստիացնում են, որ կառուցվող լեռնահանքային համալիրի տարածքի պատմամշակութային բովանդակության պահպանության հարցերը լուծվել և լուծվելու են ոչ միայն Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված, այլև միջազգային ավելի խիստ չափանիշների պահանջներին համապատասխան։ Այս այցին ներգրաված մասնակիցներից ոմանք բավականին հայտնի են քաղաքացիական ակտիվիստների շրջանում և բազմիցս հրապարակավ ընդդիմախոսել են Թեղուտում լեռնահանքային համալիրի կառուցելու ծրագրին, մասնակցել են բողոքի տարբեր գործողությունների։ Շահառուների ներգրավման այն ծրագիրը, որ Թեղուտ փակբաժնետիրական ընկերությունը ներկայումս հետևելով միջազգային ֆինանսական կորպորացիայի առաջադրած չափանիշներին կյանքի է կոչում, ենթադրում է ինչպես կառուցողական մոտեցմամբ ոչ ծայրահեղական դիրքորոշումներ արտահայտող շահառուների ներգրավում, այնպես էլ այո նմանատիպ շրջայցերում մասնակցություն ապահովելով նաև ծայրահեղական դիրքորոշում արտահայտող տարբեր ակտիվիստների ներգրավելով ցույց տալ, թե ինչ է կատարվում իրականում
ներկայացնել հաստարկներ, որոնք իզերեն առավել համարժեք դարձնել նրանց պատկերացումները մեր գործունեության մասին։ Մեզ բնականաբար հետաքրքիր էին նաև շրջայցին մասնակցած բնապահպան ակտիվիստների տպավորություններն ու տեսակետները, սակայն ցավոք նրանք հրաժարվեցին խոսել մեզ հետ։